Ինչպես ճիշտ գրել ցանկությունները, որպեսզի դրանք կատարվեն։ Գրեք երախտագիտության խոսքեր որևիցե նոթատետրում, օրագրում կամ տետրում։ Ստեղծեք երախտագիտության օրագիր։ Ցանկությունը կատարվում է, եթե սկսեք շնորհակալություն հայտնել դրա կատարման համար, դեռևս նախապես։ Տրամադրվեք դրական մտածելակերպին, շնորհակալ եղեք ինքներդ ձեզ, ձեզ շրջապատող մարդկանց և տիեզերքին, ձեր կյանքում արդեն իսկ եղած բոլոր լավ բաների, ինչպես նաև այն ամենի համար, ինչը դեռ ցանկանում եք ունենալ։ Շնորհակալության գրառումներ կարող եք անել ամեն օր, օրվա ցանկացած ժամին։ Շատ կարևոր է, որ ամեն օր գտնեք շնորհակալ լինելու նոր պատճառներ և չկրկնեք այն, ինչ արդեն գրել եք։ Ամեն մի շնորհակալության միտք գրեք նոր տողից, սկսելով այսպես. Ես շնորհակալ եմ, որ կամ շնորհակալ եմ այսինչի համար։ Ըստ այս մոտեցման, ցանկությունների իրականացման կարևոր պայմանը անկեղծ հավատն է, որ դրանք արդեն իրականացել են։